Այս ասուլիսը նվիրված է սեպտեմբեր 2022 թվականի սեպտեմբերի 13-14-ի ադրբեջանական զինված հարձակումների հետևանքներին, շարունակվող խախտումներին և իհարկե ես այսօր նաև կներկայացնեմ փաստերը։ Մի անցյալ շաբաթ մենք այցենք իրականացրել Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզ, այցեմ իրականացրել նաև Վայոց ձորի մարզ։ Այս այցը բնույթով յուրահատուկ էր, որովհետև այցին մասնակցում էին նաև միջազգային փաստաբաններ Կարո Ղազարյանը և Գառնիկ Երկոնյանը, մեզ հետ թիմում էին նաև քարտեզագետ, պատմաբան և այլ մասնագետներ, և այս անգամ հատկապես ուշադրություն ենք դարձրել նաև նմանատիպ հարցերի։ Ուզում եմ հատուկ նշել, որ աշխատանքների ընթացքում նաև մեզ աջակցել է և տարիների փորձ ունի այդ համագործակցությունը Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետը, դեկան Ռուբեն Մելքոնյանի գլխավորությամբ, որովհետև այս հարցեր կան, որ միշտ անհրաժեշտ է լինում ունենալ այդ վերլուծությունները մասնագիտական և գնահատականները։ Աշխատանքները ակնհայտ ցույց են տալիս, որ Հայաստանի Հանրապետությունը ներկայում գտնվում է անվտանգության լրջագույն խնդիրների առաջ։ Եվ այդ անվտանգության խնդիրները բնականաբար պայմանավորված են ադրբեջանական ներխուժումներով և ոչ միայն ներխուժումներով, այլ նաև նրանց ներկայությամբ մեր գյուղերի հարևանությամբ և ճանապարհներին։ Առհասարակ ամբողջ ուսումնասիրության ընթացքը հետևողական մեր աշխատանքը վկայում է, որ նրանք չեն էլ պատրաստվում հեռանալ, նրանց գործողություններն են այդ մասին վկայում, որ չեն պատրաստվում հեռանալ մեր գյուղերի հարևանությունից, ճանապարհներից, նաև օկուպացված տարածքներից, որովհետև նրանք իրականացնում են ակտիվորեն ամրացման աշխատանքներ, շինարարություն, կառուցում են ճանապարհներ, բունկերներ, տարբեր շինություններ, և դրանց մասին ես այսօր կխոսեմ։ Բնականաբար իրենց հանցավոր գործունեությունը իրականացնելու համար մեր երկրի ու ժողովրդի հանդեպ։ Նաև ուզում եմ հատուկ նշել, որ խոսքը ոչ միայն վերաբերում է մեր բնակիչների անվտանգությանը, որպես այդպիսին զուտ մարդու իրավունքների խնդիրներին, թեև դա էլ է կարևոր, բայց նաև առավել մեծ մասշտաբի խնդիրների, ազգային անվտանգության իրական խնդիրների, որովհետև նրանք նաև թիրախիտակ են պահում, գտնվում են այնպիսի վայրերում, որ թիրախի ներքո են, օրինակ, Տաթև հեկը, Ջերմուկի հեկը, օրինակ, Կապանի Պոչամբարը և այլ նմանատիպ ռազմավարական բնույթի անվտանգության օբյեկտներ, որովհետև ակնհայտ է, որ այս օբյեկտների հետ որևէ բան պատահելու դեպքում կարող է նույնիսկ անգամ աղետալի հետևանքներ առաջանալ մեր բնակավայրերի համար։ Եվ հիմա ես արդեն կներկայացնեմ, անցնենք մենք փաստերի ներկայացմանը և կսկսենք Սա այս նկարը մենք էլի ունենք որոշակի փաստեր, բայց նպատակահարմար է հրապարակել սա։ Սա օրինակ Ջերմուկի անմիջական հարևանությամբ մեր երկրի օկուպացված տարածքներում ադրբեջանական զինված ուժերի կողմից կառուցված ճանապարհ է։ Սա այսպես կոչված բետոնե ճանապարհ է։ Մենք ուսումնասիրել ենք մանրամասն, թե ինչպես են նրանք այս ճանապարհը կառուցում։ Նրանք մասնավորապես հանքերից կամ տարբեր տևերից բերում են քարեր, մանրացնում են, լցնում են այդ քարերը այս ճանապարհներին, հետո ենթադրենք ցեմետով կամ որևէ այդ նյութով միախառնում են, որպեսզի ձմռան համար նաև պատրաստ լինեն այս ճանապարհները։ Այսինքն նրանք նաև պատրաստվում են ակնհայտորեն ձմռան, և այս ճանապարհները մեր ուսումնասիրությամբ դրանք մոտավորապես 10-ից 12 մետր լայնություն ունեն։ Եվ այս ճանապարհը բնականաբար միայն այս հատվածը չէ, սրանք բավականին երկար, այսպես արդեն ընթացող շինարարական աշխատանքների արդյունք են, սրանք այն նույն ճանապարհներն են, եթե կհիշեք, որ անցյալ տարի մենք հայտարարում ենք, որ ադրբեջանական զինված ուժերը կառուցում են անօրինական ճանապարհներ, ամրանում են իրենց դիրքերում Գեղարքունիքի մարզում։ Այս ճանապարհը բացարձակ նույն սկզբունքով է կառուցվում Ջերմուկի օկուպացված տարածքներում։ Հիմա սա արդեն մեր փաստահավաք աշխատանքների արդյունքներն են, մենք կարողացել ենք հավաքագրել և հիմա ցուցադրում ենք այն հատվածները, որոնք ադրբեջանական կողմը օկուպացրել է, կարմիրով նշվածը հենց դա է։ Դրանից ներքև դուք կտեսնեք հեկը,
հոյքի շենքը, որը, ինչպես տեսնում եք, անմիջական վերահսկողության ներքո է գտնվում ադրբեջանական զինված ուժերի կողմից. Սա արդեն նույնպես վերաբերում է Ջերմուկին, այ հիմա դուք տեսնում եք Արչի Սարի հատվածը, կամ որ կոչվում է Արչի Սար, եւ մենք կարմիր գծով ցույց ենք տվել ուղիղ տեսանելիությունը, թե այդ դիրքերից, իրենց դիրքերից Ջերմուկ քաղաքը գտնվում է անմիջական ուղիղ տեսանելիության ներքո, եւ երեք ադրբեջանի նախագահը, որ խոսում էր, ամբողջ ատելությամբ լցված այս հոխորտում էր, այ խոսքը նաև այս դիտարկումների մասին է, ընդ որում ասեմ, որ ադրբեջանի նախագահի երեկվա ելույթը հատկապես է ցույց տալիս, որ ինչ որքան մեծ է վտանգը այս զինված ուժերի մեր բնակավայրերի ուղղությամ որքան զինված ծառայողների։ Սա արդեն դուք տեսնում եք, մենք դարձյալ էլի փորձել ենք այլ դիրքից ցույց տալ, թե Ջերմուկի Վայոց ձորի մարզում Ջերմուկի անմիջական հարևանությամբ որքան տարածք են օկուպացրել ադրբեջանական զինված ուժերը, որքան տարածք են վերահսկում, եւ այս տարածքները բնականաբար այստեղ այս հատվածներում նաեւ կան արոտավայրեր բազմաթիվ, վարելահողեր, խոթարկներ, եւ դրանք մենք նույնպես հավաքագրել ենք։ Սա է։ Հիմա այս հատվածները, տեսեք, արոտավայրերը այդ բաց գույնով նշված են, իսկ մուկ առավել կանաչը դրանք խոթարքեր, վարելահողեր, եւ բնականաբար դրանք պատկանում են մեր քաղաքացիներին օրինական իրավունքներով, բացի այն, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքն են, այստեղ նաեւ լրացուցիչ ունենք մենք հիմքեր, այս տարածքները պատկանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացին կամ օրինակ ասենք համայնքային հողեր են, բայց ամեն դեպքում օգտագործում են քաղաքացիների կողմից։ Եվ մենք այստեղ եւս մեկ անգամ տեսնում ենք, որ տեսեք, այս հատվածները ակնհայտորեն նրանց ֆիզիկական ներկայության հատվածից դուրս են, բայց գտնվում են նրանց վերահսկողության ներքո։ Այսինքն սա ի՞նչ է նշանակում, որ դա բոլոր տեղերում է, Սյունիքում է, Գեղարքունիքում է, մարդիկ չեն կարողանում օգտագործել ոչ միայն այն տարածքները, որոնք ֆիզիկապես բնականաբար ադրբեջանի վերահսկողության ներքո են, այլ նաև որոնք նշանառության ներքո են գտնվում, որտեղ բնականաբար անվտանգության լրջագույն խնդիրներ կա։ Հիմա մենք սրանից հետո անցում կատարենք Սյունիքի մարզին, այստեղ ունենք փաստեր Գորիս եւ Կապան համայնքների հետ կապված։ Հիմա մենք տեսնում ենք, որ սա ադրբեջանական անօրինական տեղակայումն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում, սա սեպտեմբերի 13-ի 14-ի հետևանքով առաջացած վիճակն է։ Այս հատվածը Սրաշեն գյուղն է Սյունիքի մարզի, Կապան համայնքի եւ Ներքին Հանդը։ Տեսեք, անընդհատ խոսում են Ներքին Հանդի մասին։ Սրաշեն գյուղը այս հատվածն է, եւ ես ոպսի ավելի դուք ես։ Տեսեք, այս հատվածը տեսնում եք ադրբեջանական 3 զինված տեղակայում, հենց անմիջապես դիմացի Սարի վրա է գտնվում։ Այս ներքևս ստորին հատվածում մեր քաղաքացիներին պատկանող կամ համայնքապատկան արոտավայրեր են, դաշտեր են, մի խոսքով որտեղ մարդիկ իրականացնում են իրենց գյուղատնտեսական աշխատանքները։ Սրանից անմիջապես ներքև գտնվում է Ներքին Հանդը, եւ տեսնում եք, որ նրանք բարձունքի վրա են եւ ակնհայտորեն նաեւ կարողանում են գերիշխել եւ ակնհայտորեն տեսադաշտի ներքո են պահում Ներքին Հանդը։ Հիմա դուք տեսեք, միայն Ներքին Հանդում որքան շատ տեղակայումներ նրանք ունեն։ Այս սկզբում եղել են այս վերևի հատվածում, սեպտեմբերի 13-ից 14-ից հետո արդեն եկել են առաջ։ Եվ մենք այստեղ առավել հատուկ այս քարտեզի մասն եմ ցույց տալիս, որպեսզի պատկերավոր լինի, թե ինչ է։ Հիմա սա Սրաշենն է արդեն ֆիզիկական նկարներով։ Տեսեք, սա 3 ադրբեջանական դիրքը, այնինչ որ ես նախորդում ցույց տվեցի։ Մենք այդ պահին էինք, այդ պահին էլ աշխատում են իրենց այս տեխնիկան, ինչ որ շինարարական աշխատանքներ են կատարում։ Այս հատվածները, այսպես Google քարտեզով եթե նայեմ, մենք պայմանական ասած այստեղ հստակ չէր, թե քանի մետր կարծոք կա ներխուժում, ենթադրաբար կա, բայց այդպես մի քանի մետրի հավանաբար կամ մի քիչ ավելի պակաս տարբերություն։ Բայց մենք տեսնում ենք, որ 3 դիրքերը կան, եւ տեսեք, նրանց անմիջապես ներքո են գտնվում մեր գյուղատնտեսական նշանակության հողերը։ Սրանք նաեւ քաղաքացիական տներ են բնականաբար, այստեղ հենց մեզ անմիջապես այստեղ եկեղեցի է գտնվում հին, եւ ակնհայտ է, որ նաեւ դուք պետք է տեսնեք, սովորաբար այս ժամանակաշրջանում, երբ ես գնում եմ Սյունիքի մարզ, ինքս տեսել եմ շատ մարդիկ զբաղվում են գյուղատնտեսական աշխատանքներով, այս անգամ մենք մեկ հոգի չտեսանք, որովհետեւ մարդիկ չեն կարողանում զբաղվել իրենց աշխատանքներով։
Հիմա սա ներքին հանդն է արդեն։ Տեսեք, սրանք ադրբեջանական այս 1-ը, 2-ը ադրբեջանական տեղակայումներ են անմիջապես Սրաշենից հետո։ Հետո մենք ունենք արդեն այս դիրքը, որը ներքին հանդի դպրոցի, տեսեք, սա ներքին հանդի դպրոցն է, ներք եւ գյուղի ակումբն ու վարչական շենքը, ներքին հանդի դպրոցի անմիջապես վերևում է գտնվում։ Դուք պատկերացեք, մենք այդ պահին գտնվում էինք դպրոցի մոտ, ադրբեջանական զինծառայողները ըստ երևույթին գորգորում էին, չգիտեմ ինչ էին անում, բայց բարձր էին խոսում, մենք դրանց ձայները ակնհայտ լսում էինք։ Եվ սա էլ հենց անմիջապես դպրոցի դիմաց սարի վրա լրացուցիչ դիրք են դրել, որ էլի ամբողջությամբ վերահսկում են այս տարածքը։ Սա նույնպես ադրբեջանական դիրք է, հիմա այստեղ հետարքի մի բան եմ ուզում ցույց տալ, տեսեք, այս մի դիրքը անմիջապես ներքին հանդի գերեզմանոցի վերևն է։ Սա էլ ներքին հանդի գերեզմանոցն է։ Նրանք գտնվում են ճիշտ է գերեզմանոցից մի փոքր վերև, բայց մարդիկ նաև վկայում են եւ մեր փաստերն են վկայում, որ նրանք իջնում են ներքև եւ գալիս են գերեզմանոց են իջնում դեպի այս հատվածներում, եւ բնականաբար մեր քաղաքացիները զրկված են իրենց հարազատների շիրիմների առասարակ գերեզմանի մոտենալու հնարավորությունից, որովհետեւ գտնվում է ուղիղ ադրբեջանական թիրախի ներքո այս հատվածները։ Ավելին, ներքին հանդում ջուրը կտրվել է հենց ադրբեջանական զինված ուժերի ներկայության նրանց առարկների պատճառով, որովհետև այս հատվածում ունենք ակունքներ, այսպես աղբյուրի, որտեղից խմելու ջուր է ներքին հանդը ունենում։ Հիմա ճիշտ է, որոշ միջոցներ ձեռնարկել են, որպեսզի գյուղ ջուր ունենա, բայց դա նախային որակը չէ, ինչ որ կա, եւ բնականաբար համայնքապետարանի կողմից միջոցներ են ձեռնարկվել, բայց դուք պատկերացրեք, ինչ անմարդկային պայմաններ է ստեղծվում այս ներկայությունով։ Ընդ որում, նաեւ հատուկ ուզում եմ նշել, որ գյուղում այս պահին ընտանիքներ, որպես այդպիսին քաղաքացիական կյանք չկա։ Մի քանի ընտանիք եկել է սեպտեմբերի 13-ի 14-ի հարձակումներից հետո, կանայք երեխաներ հետո դուրս են եկել։ Եվ միայն տղամարդիկ են այնել որոշ, եւ ավելին ասեմ ձեզ, այստեղ եւս մի խնդրահարույց բան կա մարդկանց համար։ Գյուղատնտեսական աշխատանքները, ներողություն, անասնապահական աշխատանքները 100%-ով գրեթե կրճատված են, օրինակ խոզապահությունը կամ 100%-ով է կրճատվել, անասնապահությունը խոշոր եղջերավոր կենթանիները նկատի ունեմ 70 եւ ավել տոկոս նույնը Սրաշենում է ընդ որում։ Եվ մենք հենց այդ պահին գտնվում էինք ներքին հանդում, որ մեզ տեղեկացրի, որ հենց այդ պահին 3 հատ կով քաղաքացիներից մեկին պատկանող այսպես բան ականի պատճառով սատկել էին։ Այսինքն հիմա դուք պատկերացրեք մարդկանց վիճակը, որ մարդը տեսնում է, որ իր ապրուստի միջոցը հենց դա է, չի կարողանում որևէ ձև ընտանիքի եկամուտը վաստակի այլ կերպ, եւ բնականաբար ադրբեջանական զինված ծառայողների ներկայության պատճառով այսպիսի վնասներ է կրում։ Եվ այս ամենն իհարկե Հայաստանի ինքնիշխան տարածքում է, սա շատ կարևոր նկատառում է, որ ուզում եմ ասել։ Եվ մի բաներ եմ ուզում ասել, հատկապես գիտեք ինչ առումով։ Տեսեք, շատ է խոսվում, հաճախ խոսվում է այն մասին, որ ադրբեջանական զինված ուժերը, կամ միայն այդ մասին է խոսում, որ ադրբեջանական զինված ուժերը պետք է լքեն Հայաստանի օկուպացված տարածքները։ Ես սա քիչ է, սա անհրաժեշտ պարտադիր է, բայց շատ քիչ է, որտեղ նրանք միայն չպետք է, խոսքը չպետք է վերաբերի միայն Հայաստանի օկուպացված տարածքները լքելուն, այլ խոսքը պետք է վերաբերի նաև այն բոլոր վիճերի տարածքները, որտեղ նրանք հայտնվել են մինչև ներխուժումները։ Դե որովհետև հիմա ես ձեզ կներկայացնեմ փաստեր, կտեսնեք, որ նրանք անհնարինության են վերածել մարդկանց կյանքը այդ իրենց ներկայության պատճառով։ Սա ներքին հանդն է, մենք ավարտեցինք, հիմա նայեք, սա ներքին հանդի դպրոցն է։ Այս դիրքը ադրբեջանական դպրոցից տեսեք այս այլ։ Սա գյուղի ակումբը եւ վարչական շենքը, մենք նկարել ենք դիրքը այս տեսանկյունից, նայեք, տեսեք դիրքը սա է, եւ սա էլ դրոշը այստեղ ադրբեջանական, որ էլի լրացուցիչ դիրք է, այն ինչ որ ես ցուցադրեցի։ Հիմա մենք ունենք նաև իհարկե կրած վնասներ, որ քաղաքացիները մեր վնասներ են կրել ադրբեջանական ներկայության պատճառով։ Եվ կորուստներ, տեսեք, մենք Կապան համայնքում մեր հավաքած փաստերի համաձայն միայն ներողություն, Կապան համայնքում միայն 2700 հեկտար օկուպացված տարածք ունենք, որից անտարային հողերը 170, 130-ը համայնքային պատկան հողեր եւ 2400-ը արդեն հատուկ պահպանվող հողեր։ Մենք ունենք նաև փաստեր հավաքած, իհարկե մանրամասն մենք նաև ունենք, նախկինից էլ ունենք հավաքագրած եւ դրանք օգտագործում ենք միջազգային, հատկապես մեզ հետ էին, որ այս անգամ միջազգային փաստաբանները, ես որ նշեցի մեր գործընկերները, պետք է ներկայացնենք, օգտագործենք նաև միջազգային այցում դատական ատյաններում։
Հիմա տեսեք, սա ենթադրենք մեր գյուղերն են ըստ հեկտարների։ Մենք այս էլի դարձյալ սա սեպտեմբերի 13-ի 14-ից հետո։ Մենք հեկտարներով Սրաշեն, Շիկահող, Ճակատեն, Գեղանուշ, բոլոր գյուղերում տեսեք որքան շատ են մարդկանց վնասները։ Եվ քաղաքացիների համար առաջացած մենք ունենք իհարկե այստեղ խնդիրներ։ Նախ ներքին հանդում առաջնային խնդիրը այն է, որ գյուղատնտեսական նշանակության հողերի մեծագույն մասը գտնվում է հատուկ այսպես միջդիրքային գոտիներում, այսինքն խոսքը տեսեք մարդիկ նաև որ տարածքներից են զրկվում օգտագործելու հնարավորությունից, ոչ միայն նրանք, որոնք ֆիզիկապես գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո կամ նրանք են ներկա, այլ նաև նրանք, որոնք օրինակ մեր ծինված ուժերներ դե բնականաբար դիրք են բերում այդտեղ դնում, որը պետք է, բայց այդ միջդիրքային տարածությունը կորում է մարդը հնարավորություն չի լինում, այսինքն այստեղ պատճառը դարձյալ պետք է իհարկե տեսնել ադրբեջանական զինված ծառայողների այս հանցավոր արարքների մեջ։ Խոշոր եղջերավոր կենթայիների կրճատում ակնհայտ եւ դա շատ մեծ վնասներ է տալիս քաղաքացիներին, ոչ ասեմ երկրի համար։ Դա ինձ բացի առհասարակ դադարել է քաղաքացիական հասարակական տրանսպորտը։ Ընդհանրապես հասարակական տրանսպորտը չի գործում։ Նախկինում կար եւ համայնքի կողմից այսպես նախատեսված տրանսպորտ, որը գործում էր։ Հիմա սեպտեմբերի 13-14-ից հետո այդ ադրբեջանական զինված ծառայողների արարքների, հարցակումների, ներխուժումների արդյունքում դա էլ չունենք։ Առասարակ քաղաքացիական կյանքը դադարել է։ Դպրոցը չի գործում ընդհանրապես, ներքին հանդի, սա կարևոր է, որպեսզի նաև ընդգծենք։ Մյուս հատվածը, որը մենք էլի ունենք այստեղ գյուղեր, տեսեք, Կապանում, Կապան համայնքն ունի նաև Գեղանուշ եւ Գոմարան գյուղերը, դրանք նաև լրացուցիչ ցույց կտամ։ Այստեղ օրինակ հողերի մի մասն է ադրբեջանական վերահսկողության ներքո, բայց այնքան վտանգավոր վայրում են, որ մարդիկ պարզապես անիմաստ է օգտվել դրանից։ Հիմա նաև սա արդեն եկանք Ճակատեն գյուղի հատվածը։ Ճակատեն գյուղի այս դիքը ըստ մեր հավաքագրած փաստերի եւ դրանք ստուգված են, տեղադրվել է ադրբեջանական զինված ուժերը տեղադրել են այս տարի մայիս-հունիս ամիսներին։ Սա շատ վտանգավոր դիրք է եւ այս դիրքից ադրբեջանական զինված ուժերը վերահսկում են այս դիմացի բոլոր դաշտերը, արոտավայրերը, հանգստյան գոտիներ են, բայց նաև քանի որ սա միակ ճանապարհն է, սա աստեյության այն արտընտրանքային չէ, սա հիմնականն է, որովհետեւ քանի որ նրանք վերահսկում են այս ճանապարհը, կենսական նշանակության այս հարցը նրանց ուղիղ դիտարկման նշանակության ներքո է։ Սա այն հատվածն է, երբ սեպտեմբերի 13-ին ադրբեջանական զինված այս դիրքից ականանետից կրակել էին շտապօգնության մեքենայի ուղությամբ։ Եվ այստեղից նաև այստեղից էր, որ մեր զինվորներից մեկին մահացու վիրավորում էին հասցրել եւ մահացել էր։ Այս դիրքը չափազանց վտանգավոր է, որովհետեւ դա եւ իշխող դիրք է նաեւ գյուղի ուղղությամբ, ու մարդիկ այլևս չեն կարողանում առանց տագնապի զգացումի առնվազն օգտագործել այդ հողատարածները։ Մի էսպիսի հարց նաեւ ասեմ, որ նայեք, չափազանց կարեւոր է նաեւ այն, թե ինչ դեր ունեն նաև օրինակ մեր զինված ուժերը, համանապատ զորքերը կան, այս փաստահավաք աշխատանքները չեն ներառել բնականաբար նրանց տեղակայման վայրերը, դա մեր խնդիրը չէ, բայց նաև կարող եմ ասել շփումներից նրանք նաև իհարկե կարևոր մեր զինծառայողները տեղում կարևոր աշխատանքներ են կատարում, օրինակ համանապատ զորքերի ծառայողները անգամ իրենց ոչ բնորոշ աշխատանքներ են կատարում, բայց որը բնակչության պաշտպանության համար է, օրինակ Կապանի, ասենք, Ուժանիս, Կաղնուտ, Եղվարդ, Ագարակ, մի շարք այլ գյուղերում Դավիթ բեկ, համանապատ զորքերի ծառայողը ստիպած գնում կանգնում է քաղաքացու կողքի, որպեսզի քաղաքացին կարողանա իր հողը մշակի, չգիտեմ, խոթար, վարելահող եւ այլ։ Սա էլի անվտանգության լրջագույն խնդիր է, որ առաջացել է մարդկանց համար։ Սա արդեն Գորիսն է, Վերիշեն գյուղն է սա, եթե հիշում եք, Վերիշենում լրջագույն վնասվել էր քաղաքացիներից մեկի տանը, ընդ որում առաջին հարվածը հենց հասցվել էր այդ տանը, այս դիրքից, ասենք, այստեղ Սև լճից վերև եկող դիրք է, եւ սրանով նրանք բնականաբար պահում են Թիրախի ներքո Ակներ գյուղը, Վերիշենը, որոնք տեսնում ենք այստեղ։ Եվ այստեղ մենք ունենք, տեսեք, անգամ բեկորները, այս հրթիռների բեկորները մարդկանց տներում են։ Սա անգամ փոքր կտորը, եթե փոքրի, կարող է մարդ սպանել։
Սա էլի վնասներն են, սա որպես օրինակ ենք ցույց տալիս։ Եվ սա իհարկե այն հատվածն է, որտեղից որ ադրբեջանական հարձակումն է եղել։ Հիմա ալիատրանքային ճանապարհին անդրադառնանք։ Մենք շատ ենք խոսում Որոտանից դեպի ներողություն Գորիսից դեպի Որոտան բարձրավան շուրնուղ տանող ալիատրանքային ճանապարհը։ Եթե հիշում եք այս ճանապարհի մասին ինքը շատ եմ խոսել, որ սա ադրբեջանական ուղիղ թիրախի ներքո գտնվող ճանապարհ է, որ սա լուծում չէ, որ իրականում ոչ թե պետք է գովերքել այս ալիատրանքային ճանապարհը եւ ասել Սյունիքը անվտանգ է այս առումով, այլ պետք է ամեն ինչ անել, որ ադրբեջանական զինված ծառայողների հերաշտ